Հիմա այդ ձեր ասած ոչ քաղբանտարկյալ լինելու հեռանկար չունեցող վարչապետը, այսպես ասած, վերադառնում է Միացյալ Նահանգներից, որտեղ մասնակցեց Թրամփի խաղաղության խորհրդի առաջին նիստին։ Քննարկվում է նաև այդ նիստի գնալը, այնտեղ Ալիևի հետ հանդիպում ունեցավ, Թրամփի հետ ունեցավ Նիկոլ Փաշինյանը որոշակի զրույց, եւ վերադառնալու ճանապարհին Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, վերադառնում է Հայաստանի կարոտած, վերադառնում է խաղաղության ավելի մեծ վստահությամբ։ Այդ որտեղից այդ մեծ վստահությունը Նիկոլ Փաշինյանին։ Դե կարծում եմ մեր խոսակցության սկզբից այդ վստահության հիմքերը կան, երբ որ արդեն օրը ցերեկով իրար մորթում են։ Ես նորից ասացի, իրանց պատկերացրած խաղաղությունը դա արցախյան խաղաղությունն է։ Կրակոց չլինի, ամեն ինչ լինի խաղաղ, պրոստը տարածքում հայեր չլինեն։ Բնականաբար, եթե մի օրվա ընթացքում 3 հատ զինված բախում ալում, 10 հատ վիրավոր, 3 զոհով, 3 դեռ միասին, բնականաբար արցախյան խաղաղության մոդելը իր մոտ պիտի ամրապնդվի։ Հայերը սկսել են ոչնչացնել իրանք իրանց։ Պարոն Գալստյան, ձեր ասածը հետևյալն է, եթե լիներ կրկին Արցախը, նորից կլիներ եւ բախումները, եւ կլինեն սահմանային միջադեպերը, չկա Արցախը, այսինքն դրան է տանում ձեր եզրույթը։ Ես ասում եմ ոչ թե չկա Արցախը, այլ ասում եմ Արցախում խաղաղություն է, որտեղ այնտեղ հայ չկա։ Մեր սահմաններին էլ է խաղաղություն, որտեղ չկա Արցախը։ Ոչ, մեր սահմաններին էս պահին խաղաղություն է, որովհետև ադրբեջանցին այլևս կրակելու որևիցե մոտիվացիա չունի, որովհետև մեզանից ինչ պահանջում են տալիս ենք։ Բայց նույն Միացյալ Նահանգների փոխնախագահը, նախագահը ոչ թե համարում են, որ ինչ ուզում է Ադրբեջանը մենք տալիս ենք, այլ երկուստեք երկու նախագահներն էլ հասկացան, որ պետք է վերջ դրվի այդ երկարատև հակամարտությանը եւ շնորհակալություն են հայտնում, որ այս տղաները հասկացան ի վերջո եւ գնացին։ Այդ որ փոխնախագահն է, որ Միացյալ Նահանգների Դիվենս դիմում է Փաշինյանին եւ Ալիևին, շնորհակալություն է հայտնում նրանց, հայտարարեց, որ կողմ են դրել։ Տեղադրել էր ցեղասպանության մասին նյութը, հետո վախից հանել էր։ Սխալմամբ տեղադրել էր, թե իր հայտարարությունից եմ ասում։ Ասենք, իմ Հայաստանի Հանրապետության հասարակությունը մենակ այդ միջադեպից հետո որևիցե լուրջ մարդ, լուրջ փաստարկի տեղ պիտի դնի նրա խոսքերը։ Այսինքն դուք լուրջ չեք վերաբերվում այս հայ, իսկ հայ